մեկ տարի ինչ Freedom House-ը Հայաստանում ծրագիր է իրականացնում, Freedom House-ի իրավապաշտպան կազմակերպությունը ծրագրի շրջանակներում նաև հետազոտություն են կարել, որը ծրագրի այսպես անկյունաքարային կետերից մեկն էր, հետազոտությունը ուղված էր հենց ապատեղեկատվական արշավներին ու ոնց են դրանք ընդհանրապես Հայաստանում ծավալվում, ովքեր են դերակատարները, ովքեր տարածում են այս ապատեղեկատվությունը ու անդրադարձել էինք 4 հիմնական թեմաների ապատեղեկատվական. Ինչ է կարծում, որոնք են այդ 4 հիմնական թեմաները, դրանց պարզ է արդեն ակնհայտը, որոնցից դրանցից մեկը COVID-19-ն էր, այլ ինչ ապատեղեկատվական թեմաներ են եղել հիմնականում Հայաստանում այս վերջին, Լեռնային Ղարաբաղի պատերազմը, բանից հեղափոխությունից հետո հատկապես ակնհայտ էր հարցակումները, չգիտեմ, ժողովրդավարական արժեքների վրա, որովհետև նոր իշխանության եկած ուժերը իրենց ներկայացնում էին որպես ժողովրդավարական ուժեր եւ այլ սոցիալ մշակութային հարցեր, ու հետազոտությունը հենց հիմնականում սրանց է անդրադառնում։ Մինչև սկսեմ խոսել ավելի բովանդակային, նաեւ ուզում եմ հասկանամ, մենք ինչքան ենք հասկանում ինչա ապատեղեկատվությունը կամ տեղ կես տեղեկատվությունը, ուսումնասիրել եք երբևէ, չգիտեմ, ինչով է օրինակ տարբերվում ապատեղեկատվությունը կես տեղեկատվությունից։ Ապատեղեկատվությունը երբ որ ապակոմ նշում, այս կես լուրը այդ fake news-ն է, որ սուտ է։ Ապատեղեկատվությունը սուտ չի, այսինքն ամեն դեպքում իմ մեջ ճշմարտացիություն բառնակում է, բայց շերում է, ինչ-որ պահին կսկսում է շերը։ Դա մանիպուլյացիան է։ Եկեք ես ներկայացնեմ, ինչու՞մ նա տարբերությունը։ Իրականում ապատեղեկատվության մասին, երբ որ խոսում ենք, անգլերենում կան disinformation ու misinformation տերմինները, սրանք շատ ավելի ակնհայտ են, հայերենում մի քիչ խառնում ամեզ։ Եթե այս դերակատարները, օրինակ, տարածում են այս նորությունները, բայց չգիտեմ, մեր տատիկ-պապիկները, չիմանալով, որ սա ապատեղեկատվություն է, տարածում են, ինք իրենից ներկայացնում է կեղծ տեղեկատվություն, որովհետև իրենք նպատակ չեն ունեցել խաբելու, իրենք ուղղակի չգիտեն ճշմարտությունը։ Բայց ցավոք սրտի Հայաստանում այն օրինակների հետ, որ մենք գործ ենք ունենում, հիմնականում ապատեղեկատվական արշավների հետ են գործ ունենում, որ միջավայրերում են տարածվում ապատեղեկատվությունները, օրինակ COVID-19-ը։ Ավելի շատ նկատի ունեմ ոչ թե չգիտեմ, ինչն է հարմար պայմաններ ստեղծում ապատեղեկատվության տարածման համար։ Երբ որ մենք բավականաչափ ինֆորմացիա չունենք, երբ որ առկա է, չգիտեմ, տեղեկատվական վակում, երբ որ մենք վախեր ունենք, օրինակ, եթե մենք հիմա այդ տեղայնացնենք COVID-19-ի դեպքում, տեսեք, երբ որ COVID-19-ը սկսեց տարածվել, բնակության մեծ մասը ամբողջ աշխարհ որևէ ինֆորմացիա չուներ, թե այս հիվանդությունն իրենից ինչ է ներկայացնում, ու բնականաբար բոլորիս մոտ առաջանում են վախեր, բոլորիս մոտ առաջանում են հարցեր, ու այն հարցերը, որ մեր մոտ առաջացել են այս վարակի հետ կապված, իրենք իրոք լեգիտիմ հարցեր են, ու այդ հարցերը պետք է հնչեն, այդ հարցերին ցավալի է, որ բավականաչափ պատասխաններ չեն հնչում։ Սրանք էլի առաջանում են այդ վախի մթնոլորտում, որովհետև մարդիկ բավականաչափ տեղեկատվություն չունեն դրա մասին, ու ամբողջ աշխարհում բոլոր դավադրապաշտական տեսությունները հենց նույն մեխանիզմով են աշխատում, երբ որ առկա է պակաս տեղեկատվություն, ու երբ որ, չգիտեմ, այդ նորությունը ինքը որևէ կերպ վտանգ է իրենց ներկայացնում։ Հիմա COVID-19-ի դեպքում հենց այդպես էր, ստեղծվեց, այսպես ասած, պարարթող այս ապատեղեկատվական դերակատարների համար տարածելու այս արշավները, ու ինչ նպատակներ են դրանք հետապնդում, այս երրորդ հարցն է։ Սովորաբար, երբ որ խոսում ենք, ու դուք էլ ձեր հարցից մեկում նշեցիք, որ օրինակ, չգիտեմ, ֆրանսիական որևէ առողջապահական գործակալություն ինքը քարոզ էր անում Pfizer-ի եւ չպատվաստենք Moderna-ի ինչեւե, բայց այստեղ էականն է, որ անգամ ապատեղեկատվություն տարածողները իրենք սովորաբար տնտեսական շահեր են հետապնդում։ Այս մարդիկ եւս ունեն ինչ-որ տնտեսական նպատակներ, ունեն իրենց ռեպուտացիոն նպատակներ, ունեն քաղաքական նպատակներ Հայաստանում հիմնականում մինչև վերջին շրջան, երբ որ COVID-19-ը նոր էր սկսել տարածվել, շատ Հայաստանի համար բարդ պայմաններում աշխարհաքաղաքական, նաև Լեռնային Ղարաբաղի պատերազմը, այստեղ հաջորդ սլայդում այսպեսի արտահայտություն եմ գրել, որ սխալ եւ սուտ տեղեկատվությունը, հանրային ոչ պատշաճ հաղորդակցությունն ու իրարամերժ տեղեկատվությունը Լեռնային Ղարաբաղի ու համավարակի ճգնաժամերը պարարտ հող ստեղծեցին Հայաստանում ապատեղեկատվական արշավների տարածման համար։
Հիմա արկա լիքը սխալ եւ սուտ տեղեկատվություն, հանրային ոչ պատշաճ հաղորդակցություն, այստեղ պետությունը լիքը անելիք ուներ, ի սկզբանե, որը ցավոք սրտի պետությունը զախողեց, տալիս էր իրարամերժ տեղեկատվություն, երբ որ 2020 թվականի մարտին նոր սկսեց կորոնավարակը տարածվել Հայաստանում, եթե հիշում եք, քաղաքական պաշտոնյաները առողջապահության ոլորտի, նաեւ շատ ավելի բարձր պաշտոնների կանգնած անձինք անում էին կորոնավիրուսի հետ կապված որոշակի հայտարարություններ, որոնք որ ես հիմա չեմ կրկնի, բայց այդ հայտարարությունները ունեցան իրենց հետևանքը հասարակության վրա, հասարակությունը սկսեց անլուրջ վերաբերվել կորոնավարակին, ու հիմա նաև վակցինացիան էին։ Այսինքն, այս մեղքի բեռը կիսում են պետական պաշտոնյաները, առողջապահության նախարարությունը, արդեն խոսեցինք նրա մասին, որ առողջապահության նախարարությունը վերջին շաբաթներին փորձում է փոխել ռազմավարությունը ու ավելի պրոակտիվ լինել։ Սա հանրային հաղորդակցության գլխավոր խնդիրներից մեկն է Հայաստանում, որովհետև իշխանությունները հիմնական հանդես են գալիս արձագանքողի դերում ու պրոակտիվ չեն։ Բայց հանրային հաղորդակցությունը ինքը իրենից ներկայացնում է պետություն, հասարակություն, հաղորդակցությունը ու ոնց է դա տեղի ունենում։ Հիմա նաև կխոսեմ Հայաստանում ոնց է ծավալվում այս հանրային հաղորդակցությունը, որովհետև հեղափոխությունից հետո բոլորս հիշում ենք, որ սոցիալական մեդիան դարձավ հասարակության հետ շփվելու հիմնական գործիքը, ինքը պեսպես ուղի խողովակ էր հասարակությանը հասնելու համար, ու հենց սա շատ մեծ հասարակայնություն հաղորդեց սոցիալական մեդիային, Facebook-յան լայվերին, չգիտեմ, պատերազմի ժամանակ Twitter-ն էր շատ տարածված, ու հենց այս առումով ես հիշում եմ, երբ որ սկզբում խոսում էինք, ասում էինք, որ լրատվամիջոցներից է օգտվում, չեմ հիշում մասնակիցներից ով, բայց մեկը նշեց, որ Facebook-ից է հիմնական տեղեկատվությունը ստանում։ Հիմնականում պետք է նշենք, որ Facebook-ը իրենից չի ներկայացնում, չգիտեմ, լրատվահարթակ, ինքը այն հարթակ չի, որտեղից որ պետք է տեղեկատվություն ստանանք։ Հիմնականում Facebook-ը Հայաստանում օգտագործվում են այս ապատեղեկատվությունները տարածելու համար, ու հենց այդ մարդկանց գործունեությունը հիմնականում Facebook-ում է տարածվում։ Բայց միևնույն ժամանակ Հայաստանում ստեղծված այդ քաղաքական իրավիճակը հեղափոխությունից հետո, երբ որ իշխանության եկան նոր ուժեր, ովքեր որ ժողովրդավարությունն էին այսպես ընտրել իրենց համար որպես գաղափարախոսություն, ես համաձայն եմ ձեր հետ, հետո նախկին իշխանությունները իրենք շատ մեծ ռեսուրսներ օգտագործեցին ու լրատվական դաշտը ստեղծեց Հայաստանում մի վիճակ, երբ որ լրատվական դաշտը մեծապես կառավարվում էր նախկին իշխանությունների կողմից, որովհետև իրենք ունեին ֆինանսական ռեսուրսներ, նախկին իշխանություններից, չգիտեմ, բոլորս տեղյակ ենք, որ երբ որ Արսեն Թորոսյանը եկավ իշխանության, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենը հանցանում էր Միքայել Մինասյանի հայրը, ու սկսեցին քրեական գործ հարուցվեց եւ այլն, հետագայում այս լրատվամիջոցները, որոնք որ կապվում են Միքայել Մինասյանի անվան հետ, իրենք էին հիմնական այս ապատայակատվական ապատայակատվական նյութերը տարածողները, սա ասում եմ ցույց տալու համար, որ ապատայակատվությունը Հայաստանում հետապնդում է հիմնական քաղաքական նպատակներ։ Ներկայումս փոխվում է նաև այն թեման, թե ինչի դեմ են ուղված ապատայակատվությունները, եթե ի սկզբանե ապատայակատվությունը ուղված էր COVID-19-ի դեմ, խոսում էր նրա մասին, որ ընդհանրապես վարակ գոյություն չունի, կամ որ այս վարակը ստեղծվել է հայ ազգը բնաջնջելու համար, ստեղծվել է ամերիկյան կենսալաբորատորիաների կողմից, որոնք որ տեղակայված են Հայաստանում, ու հատկանշական է, որ օրինակ այս կենսալաբորատորիաների դեպքում նորությունը տարածում էին Ռուսաստանի հետ կապված աղբյուրները, կայքերը, բայց միևնույն ժամանակ մեր հետազոտողները պարզել են, որ կենսալաբորատորիաներում ներդրում ունի նաև Ռուսաստանը, Ռուսաստանը ևս օգտագործում է այդ կենսալաբորատորիաները ինչ-որ հետազոտություններ անելու նպատակով, ու սա իրենից ևս ներկայացնում էր ապատայակատվություն։ Հիմա ապատայակատվական արշավները ավելի շատ ուղված են վակցինաների դեմ, որովհետև թեման փոխվեց, ամբողջը պարզ դարձավ, որ կորոնավիրուսը ոչ միայն հայ ազգին է վնասում, այլ ամբողջ աշխարհին է վնասում, ու հիմա ապատայակատվական գործակալները իրենց հիմնական թիրախ որպես ընտրել են վակցինաները։ Ի սկզբանե ինչ ազդեցություն ունի սոցիալական մեդիան, սրա մասին խոսեցինք,
ու ինչպես են այս ապատայակատվությունները հասնում հայկական միջավայր, տեսեք մեզ շատ ավելի զգայունադարձնում են հանգամանքը, որ մենք ռուսախոս ենք ու տիրապետում ենք ռուսերեն լեզվին մեծապես ու նաև նորություններ ենք ստանում ռուսական աղբյուրներից ու կարող ենք կարդալ ռուսական աղբյուրներ, իսկ ռուսական աղբյուրները ինչպես հայկական ինֆորմացիոն դաշտը եւս շատ լի են ապատայակատվություններով։ Ինչ ենք մենք տեսնում Հայաստանում, հայկական շատ լրատվամիջոցներ վերցնում են թե կորոնավիրուսի, թե հիմա թե վակցինաների հետ կապված ռուսական նորույթները, դրանք թարգմանում են հայերեն, հղում են տալիս ռուսական կայքին, բայց հետագայում այն հայկական կայքերը, ովքեր որ տարածում են այս տեղեկատվությունը, հղում են տալիս ոչ թե ռուսական կայքին, այլ հղում են տալիս այն հայկական կայքին, որից որ վերցրել են։ Ցանով այս նորությունը տարածվում է, որպես հետազոտող շատ բարդ է լինում հասկանալ, թե սկզբնաղբյուրը սրա որն էր, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեր գործընկերները սրան կոչում են մատրյոշկայի էֆեկտ, որովհետև շատ բարդ է լինում հասնել են առանցքին այս ապատայակատվական արշավների։ Հայաստանում խոսեցի նաև մեդիայի սեփականատերերի ու թափանցիկության մասին մի փոքր, որ հեղափոխությունից հետո այնպիսի իրավիճակ ստեղծվեց, որ մեդիաների մի մասը կամ մեծ մասը պատկանում են որոշակի քաղաքական ուժերի ներկայացուցիչների, տարբեր անուններ են կապում, տարբեր կուսակցություններ, չգիտեմ, տեղյակ ենք հայ հեղափոխական դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը, որոշ լրատվական կայքեր կամ հեռուստատեսություններ կապվում են, խնդրում եմ պայմանագիրը Արեն Սիմոնյանը, դու կարծո՞ւմ ես մի բան ասել, տեսեք, եթե ասում եք Փաշինյանի համար տենդեմ Փաշինյանը, այստեղ մեկ ուրիշ վարկած էր կա, որ Facebook-յան YouTube-յան կանալներ կան, չէ՞, օրինակ Նիկոլը խոսեց, Էրդողանը փախնում ավարտում, ինքը կարող է մի սովորական մարդ, ով էր YouTube-ից փող աշխատելու միջոցը ընտրել այդ տարբերակը ու հասկացել որ հայկական տիրույթում շատ ակտիվ, օրինակ 78+1000 դիտումներ ա իրան այդ գումարը։ Ինքը ուղղակի հանրային այդ հարթակ շփորտում այն ինչ ուզում ա ու ժողովրդի ուտում ա շատ ակտիվ։ Այդ ոչ Նիկոլականա ոչ ընդիմադ հավելում անեմ ձեր ասածին այն մասով, որ իշխանությունը եւս լրատվական կայքերա տիրապետում, իմ դիտարկմամբ իշխանությունը սկսել է ավելի պրոակտիվ ինչ որ լրատվական կայքեր սկսել բացել կամ չգիտեմ ձեռք բերել երևի թե 2021 թվականի ընթացքում, ու սա շատ ավելի նոր երևույթ է, բայց հենց այս առումով շատ կարևոր է, չհաշված իհարկե այն, որ չգիտեմ Նիկոլ Փաշինյանի ու Աննա Հակոբյանի անունը կապվում է հայկական ժամանակ թերթի հետ, այս առումով շատ կարևոր է ունենալ մեդիաների սեփականատերի եւ թափանցիկության մասին օրենսդրություն, ու սրահողությամբ նաեւ աշխատում է Freedom House-ը, սա հնարավորություն կտա հասարակությանը այդ բամբասանքների մակարդակից դուրս գալ ու հասկանալ, թե ովքեր են իրական սեփականատերը մեդիաների, որովհետեւ երբ որ հասարակություն ու ընդհանրապես մեդիադաշտը բևեռացված է կամ այսպես երկու ակնհայտ թևեր քաղաքականացված է, շատ կարևոր է մարդկանց համար հասկանալ, թե ով է տիրապետում, ով է ֆինանսավորում կոնկրետ մեդիան, ու արդյոք սրանից հետևություններ անել, արդյոք այս մեդիայի տված ինֆորմացիան մեր համար հավաստի է, կամ որ թեմաներով մեր համար կարող է հավաստի լինել, կամ ինչ որ բաներ շատ ավելի պարզ կդառնան մեր համար։ Թափանցիկության մասով 2020 թվականին ընդունված ԶԼՄ-ի մասին օրենքում կան ավելի շատ պահանջներ, հաշվետվություններ ներկայացնելու համար, այնուամենայնիվ Հայաստանում դեռ կարիք կա այնպիսի օրենսդրության, որը կպարտադրի ոչ միայն հեռուստատեսություններին եւ ռադիոներին, այլ նաեւ լրատվական կայքերին ներկայացնել ավելի թափանցիկ ու ավելի հաշվետվողական լինել հասարակության հետ։ Հակապատվաստանային դավադրության տեսությունները, նաեւ դերակատարների մասին ուզում եմ խոսել, թե ովքեր են հիմնական դրանք, ցավալի է, որ եթե ի սկզբանե հակակովիդյան այսպես արշավները իրականացնում էին մարդիկ, ովքեր որպես բժիշկ չէին ներկայացնում, շատ քիչ դերակատարներն էին դրանցից բժիշկներ, հիմա հակապատվաստումային արշավների մեջ շատ ավելի մեծ թափով ներգրավված են որոշ բժիշկներ, ու սա եւս ունի իր քաղաքական պատճառները, որը նորից արդեն նշվել է, բայց եթե տեղյակ եք, Հայաստանում
խոսակցություններ գնաց ու հետագայում նաև միավ կենտրոնը միավորվեց Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի հետ ու միավ կենտրոնի բուժ աշխատողների մեծ մասը դեմ կանգնեց այս որոշմանը, մեծ մասը որոշեց դուրս գալ աշխատանքից ընդհանրապես եւ հետագայում այս աշխատողներին մենք տեսնում ենք հակապատված տանյութային արշավներում ներգրավված են եւ ակտիվ հակապատվաստումային քարոշցություններ են անում։ Իրականում սա նպատակ ունի թուլացնելու իշխանությունների դիրքերը, ցույց տալու համար, որ իշխանությունները չեն կարողանում պատվաստանյութերի գործընթացը բավականաչափ նորմալ կազմակերպել, մահերի թիվը հասնում է, չգիտեմ, ամենամեծ թիվը կարծեմ 72-ն է եղել Հայաստանում վերջին տվյալներով, ինչը նշանակում է, որ իշխանությունները չեն կարողացել կառավարել համավարակը։ Սա ասում եմ ցույց տալու համար, որ այս բոլոր արշավները հիմնական քաղաքական նպատակներ են հետապնդում ու իրենք եւս իրենցից ներկայացնում, իրենցից որոշակի քաղաքական նպատակներ ունեն։ Բացի նրանից, որ խոսում ենք ապատեղեկատվական արշավների եւ նրա մասին, թե ինչով են զբաղվում այս դերակատարները, շատ խոսվեց նրա մասին, թե ինչ անելիք ունեն պետական պաշտոնյաները, ինչ անելիք ունի առողջապահության նախարարությունը։ Ի սկզբանե, երբ որ համավարակը սկսեց տարածվել, այս իրարամերժ տեղեկությունները, որ տարածվում էին Հայաստանում, նաև իշխանության ներկայացուցիչների կողմից, հանգեցրին մի իրավիճակի, երբ որ հասարակություն ու իշխանություն կապը խարխլվեց, սրան հետևեց Լեռնային Ղարաբաղի պատերազմը, ինչը շատ ավելի մեծ սեպ խրեց հասարակության եւ իշխանության միջեւ եւ իշխանության տված տեղեկատվության միջեւ։ Սրա հետեւանքով, երբ որ հասարակությունը չունի վստահություն իշխանությունների տված տեղեկատվության նկատմամբ, նախ եւ առաջ սա պետական անվտանգության խնդիր է, լինի դա Լեռնային Ղարաբաղի պատերազմի կոնտեքստում, թե COVID-19-ի կոնտեքստում։ Մենք մեր հետազոտության մեջ ունենք մի շարք խորհրդատվություններ նրա այն մասով, թե ինչ կարելի է անել, ու առաջին կարևորագույն կետը դա վերականգնելն է հասարակական վստահությունն ու ազգային երկխոսությունը։ Ու միայն այս պարագայում հնարավոր կլինի մի փոքր ավելի զարգտալ ու փորձել վստահել այն տեղեկատվությունը, որ գալիս է առողջապահության նախարարությունից, որովհետև եթե մենք չենք վստահում իշխանություններին, մենք չենք վստահելու նաև իրենց տված տեղեկատվությանը։ Որդեգրել տեղեկատվական անվտանգության ռազմավարական մոտեցում, սա իրենից ենթադրում է, որ պետությունը պետք է ունենա ընդարձակ օրենսդրություն, որը իր մեջ կներառի կետային, թե ինչպես պետք է հասարակական հաղորդակցությունը իրականացվի, ինչպես պետք է յուրաքանչյուր մարմին իրականացնի այդ հաղորդակցությունը, որպեսզի պետական տարբեր պաշտոնյաների կողմից իրարամերժ տեղեկություններ չգան ու այս տեղեկությունները հիմնական կենտրոնացված լինեն մեկ վայրում։ Դրա համար անհրաժեշտ է ամրապնդել պետական հաղորդակցության ռազմավարությունը, ստեղծել համապարփակ օրենսդրություն ու աջակցել անկախ լրատվամիջոցների զարգացմանը։ Երբ որ խոսում ենք աջակցելու մասին անկախ լրատվամիջոցներին, այստեղ շատ անելիք ունենք նաև մենք որպես լրատվամիջոցները սպառողներ, փորձենք տեղեկատվությունը ստանալիս նախ եւ առաջ ստուգել, թե մենք որտեղից ենք ստանում այդ տեղեկատվությունը, ովքեր են, ով է լրագրողը, ինչ նյութեր ունեն, փորձենք այդ տեղեկատվությունը ստուգել մի քանի աղբյուրներից ճշտելու համար, արդյոք այս տեղեկատվությունը որևէ հիմնավորում չունի, թե այնուամենայնիվ մի քանի աղբյուրներում այս նույն տեղեկատվությունը կա, միգուցե հավաստի է։ Կարիք ունենք Հայաստանում մեդիա բարեփոխումների ու լրատվամիջոցների էթիկայի, բացի նրանից, որ պետությունը ձախողել է կորոնավիրուսի վարակը այսպես վերահսկելու մեխանիզմները, բայց այստեղ լիքը գործեր ունեն անելու նաև լրատվամիջոցները, որովհետև կարծում եմ իրենք կիսում են այն պատասխանատվությունը, որ կիսում են պատասխանատվությունը պետական մարմինների հետ, որովհետև ապատեղեկատվությունը հիմնականում տարածվում է լրատվամիջոցների միջոցով ու լրագրողները շատ ավելի մեծ պատասխանատվություն պետք է ստանձնեն իրենց գործունեությունն իրականացնելիս։ Պետք է բարձրացնենք հասարակության մեդիագրագիտության մակարդակը, սա ավելի հեռահար նպատակ է իրենից հետապնդում։ Մեդիագրագիտության ուսուցմամբ զբաղվում են մի շարք կազմակերպություններ Հայաստանում, Հանրային լրագրության ակումբը, Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը եւ մի շարք այլ հասարակական կազմակերպություններ, նաեւ աշխատանք է տարվում Կրթության գիտության նախարարության հետ, որպեսզի մեդիագրագիտության դասընթացները ներառվեն արդեն ուսումնական ծրագրերում։ Հաջորդ սլայդը նրա մասին է, ինչի մասին արդեն խոսեցի,
ոնց կարող ենք մենք որպես անհատներ դիմակայել ապատայակատությունը ու չդառնալ դրազողը։ Ստուգ էլ թե որ մեդիայից ենք ստամ տեղեկատվությունը, ով է հեղինակը, ով է ֆինանսավորում մեդիան կամ ով է դրա սեփականատերը, ստուգ էլ տեղեկատվությունը մի քանի աղբյուրներից, հետևել ու աջակցել անկախ մեդիաներին։ Հայաստանում ապատայակատվական դերակատարները մի շարք այսպես ռազմավարություններ են մշակել, թե ոնց ավելի շատ վստահություն ձեռք բերել մարդկանց մոտ։ Ապատայակատվությանը դիմակայելու համար ստեղծվել են մի շարք հարթակներ, որոնք որ զբաղվում են fact-checking-ով, ստուգում են փաստերը, եթե դրանք ապատայակատվություն են, ներկայացում են դրանք որպես ապատայակատվություն։ Վստահելի փաստեր ստուգող կայքերից են FIPM-ը, որը պատկանում է իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությանը, MediaM-ը, որը պատկանում է մեդիա նախաձեռնությունների կենտրոնին, InfoCheck.am-ը բացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից եւս զբաղվում է փաստերի ստուգմամբ, բայց շատ ավելի մեղմ է վերաբերվում իշխանությունների կողմից իրականացվող տեղեկատվությանը։ Բայց օրինակ ապատայակատվական դերակատարների կողմից բացվել է Anti-Fake.am կոչվող կայքը, որը ըստ երևույթին եւս պետք է զբաղվեր ապատայակատվությունը ստուգելու գործունեությամբ, բայց Anti-Fake-ը իր հերթին եւս տարածում է ապատայակատվական արշավներ։ Սա իրենից այն վտանգն է ներկայացնում, որ մարդկանց մոտ կարող է անվստահություն առաջանալ այս փաստեր ստուգող հարթակների նկատմամբ, կամ հենց ապատայակատվություն տարածող հարթակը ներկայանում է որպես փաստեր ստուգող հարթակ։ Այստեղ մի քանի հարցեր էի նշել ձեր ընթացքում, որ խոսում եք, մեկը զգայուն թեմաների մասն է, թե ինչու ենք մենք Հայաստանում առհասարակ այսքան ազդվում ապատայակատվական արշավներից։ Ձեր հարցերն էլ հիմնականում այդ թեմաների շուրջ էին, ինչպիսիք են օրինակ վերարտադրողական համակարգը։ Ու ապատայակատվական դերակատարները շատ լավ հասկանում են, թե որ թեմաներն են Հայաստանում շատ լավ աշխատում, ու քանի որ մենք մշտապես երկար տարիներ պատերազմական վիճակում գտնվում ենք, ու նաև Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից հետո բազմաթիվ զոհեր են եղել, այս դիսկուրսը շատ մեծ թափով տարածվում է Հայաստանում։ Սրա հետ միասին օրինակ տարածվում էր այն տեղեկատվությունը, որ մենք հեսա Հայաստան պատերազմը սկսվելու ու ովքեր որ պատվաստել են, չեն կարողանալու արյուն հանձնել։ Այդ մասով բան ասեմ, որ կարդացի ու ներքյում գրած էր հետ գրություն, 10 օր չեն կարող հանդիսանալ նոր։ Կարծեմ անահիտներ գցել։ Մի խոսքով, ինչ-որ մեկին իմ ընկերներից մեջ ինչ-որ մեկը գցել էր, ահա խնդրեմ, ուզում էի արյուն հանձնել, ասացին չես կարող դոնոր լինել, որովհետև պատվաստված ես, ու ահագին տեքստ ու վերջում գրել հետ գրություն։ Պատվաստվածներ 10 օր չեն կարող դոնոր հանդիսանալ։ Սա շատ լավ օրինակ է տեղեկատվական մանիպուլյացիայի, թե ոնց կարելի է ներկայացնել 10% ճշմարտություն, 90% ապատայակատվություն ու մարդկանց մոտ վստահություն առաջանում, որ այս ամբողջ ինֆորմացիան ճշմարտություն է, ու հաշվի առնելով, որ մարդիկ սովորաբար չեն կարդում ամբողջ փոստը, կամ այդ վերջին տողերին ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, իսկ լրատվականների դեպքում նաև հնարավորություն կա այդ վերջի տողերը, չգիտեմ, փոքր շրիֆտով ու շատ աննկատ ձևով գրել։ Այս ստրատեգիան շատ լավ օգտագործվում է ու նաև շատ լավ աշխատում է Հայաստանում։ Հայաստանում այդ սուն կայքերն են շատանում սոցիալական մեդիայի ակտիվությունը, Telegram-ի ակտիվությունը Հայաստանում շատ-շատ նպաստում է ապատայակատվության տարածմանը։ Սա էլի ստրատեգիաներից մեկն է, ու ցավոք դրա դեմ անելու բան, բացի պետության հենց այդ ակտիվ քաղաքականությունից, այս պահին չկա, որովհետև չեն կարող արգելել, չգիտեմ, այդ կայքերի գոյությունը, ընդհանրապես Telegram բաները փակելը անհնար է, այնպես որ հիմնական գործը, որ պետությունը պետք է անի, այդ մեդիագրագետ քաղաքացիներ մեծացնելն է, ովքեր որ կկարողանան գլուխ հանել այս ծավալուն տեղեկատվական հոսքի մեջ, թե որն է ապատեղեկատվություն կամ որն է ճիշտ տեղեկատվություն։ Այս պահին ուղղակի այս հիմնական քայլերն են, որ այստեղ ներկայացված է, որ կարող ենք անել, կամ հետևել, իրոք հետևել պաշտոնական տեղեկատվությանը, ինչքան էլ որ մեր համար պաշտոնական տեղեկատվության վստահությունը կասկածի տակ դրված լինի։ Ամեն դեպքում դա հատկապես կորոնավիրուսի հետ կապված առաջին ինֆորմացիոն աղբյուրը պետքա լինի։